Գաստրոսկոպիան և կոլոնոսկոպիան վաղուց արդեն համարվում են աղեստամոքսային տրակտի հիվանդությունների ախտորոշման ոսկե ստանդարտ։ Քիչ ինվազիվ այս միջամտությունները թույլ են տալիս ոչ միայն ախտորոշել հիվանդությունը, այլև որոշ դեպքերում հենց հետազոտության ընթացքում միջամտել և լուծել խնդիրը։ Մասնավորապես գաստրոսկոպիան ուսումնասիրում է աղեստամոքսային տրակտի վերին հատվածը, կերակրափողը, ստամոքսը և 12-մատյա աղիքը։ Best-Life բժշկական կենտրոնի էնդոսկոպիկ ծառայության ղեկավար Արամ Գրիգորյանը պարզաբանում է, թե որ դեպքերում է ցուցված այս հետազոտությունը։ Հիմնականում այն անձինք, ովքեր ունեն ցավեր եւ տհաճ զգացողություններ կրծքավանդակի հետևում, ստամոքսի շրջանում, աջ ենթակողային տարածությունում, այրոցներ, փսխումներ, սրտխառնոց կամ բքնվածություն, գղտոցներ, այդպիսի գանգատների առկայության պարագայում իհարկե ցանկալի է դիմել հետազոտում իրականացնելու համար։ Աղեստամոքսային տրակտի վերին հատվածի հիվանդությունները բազմաբնույթ են՝ կերակրափողի լորձաթաղանթի բորբոքում կամ էրոզիվ ախտահարում, ստամոքսի և 12-մատյա աղիքի խոցային հիվանդություն, չարորակ և բարորակ նորագոյացություններ։ Գաստրոսկոպիան թույլ է տալիս միաժամանակ եւ իրականացնել հետազոտությունը եւ անհրաժեշտության պարագայում կատարել նաեւ էնդոսկոպիկ միջամտություն։ Դրան է դասվում, ասենք, օտար մարմնի առկայության պարագայում դրա հեռացումը, արյունահոսության դադարեցումը, բարորակ նորագոյացությունների հեռացումը, բիոպսիան հյուսվածքաբանական հետազոտություն իրականացնելու նպատակով, ինչպես նաեւ բիոպսիան հելիկոբակտեր պիլորի առկայությունը որոշելու նպատակով։ Հելիկոբակտեր պիլորին խոցային հիվանդության հարուցիչն է։ Դրա առկայությունը որոշելը անհրաժեշտ է բուժման ճիշտ մարտավարություն ընտրելու համար։ Այսինքն հելիկոբակտեր պիլորի առկայության պարագայում կա համապատասխան ընդունված բուժման սխեմա, որը ներառում է նաև հակաբիոտիկներ։ Կոլոնոսկոպիան հաստաղու էնդոսկոպիկ հետազոտությունն է, որի ժամանակ ևս անհրաժեշտության դեպքում կարելի է կատարել միջամտություններ, հեռացնել բարորակ գոյացությունները, պոլիպները, կատարել բիոպսիա, տերմոկոագուլյացիայի միջոցով դադարեցնել արյունահոսությունը։ Հիմնականում կոլոնոսկոպիան ցուցված է այն անձանց, ում մոտ կա բքնվածություն, ցավեր որովայնի շրջանում սպաստիկ բնույթի, որը ուժեղանում է կամ դեֆեկացիայի ժամանակ կամ դեֆեկացիան անմիջապես ավարտելուց, եթե կղանքի մեջ լինում է արյան կամ լորձի առկայություն, եթե տվյալ անձի մոտ կա ժառանգական նախատրամադրվածություն քաղցկեղային հիվանդությունների նկատմամբ, եթե արյան մեջ օնկոմարկերների թիվը այսինքն բարձրացած է։ Եվ գաստրոսկոպիան և կոլոնոսկոպիան ունեն նաև հակացություններ՝ բացարձակ և հարաբերական։ Կոլոնոսկոպիայի բացարձակ հակացություններն են պերիտոնիտը, շոկային վիճակները, աղիքային պերֆորացիան, սրտային անբավարարությունը դեկոմպենսացիայի փուլում, սրտամկանի ինֆարկտը, իշեմիկ և հեմորագիկ ինսուլտները։ Գաստրոսկոպիայի բացարձակ հակացություններին է դասվում ողնաշարի կտրուկ ծրվածությունները, կերակրափողի նեղացումը, ստենոզը, ընդ որում այդ նեղացումը ավելի ուժեղ արտահայտված լինում եւ տրամագծով ավելի փոքր է լինում, քան հենց գաստրոսկոպի խողովակը։ Բացարձակ հակացություններին է դասվում սրտամկանի սուր ինֆարկտը, ինսուլտները, իշեմիկ եւ հեմորագիկ, բրանխիալ ասթման, սրացման փուլում, այնպիսի հիվանդություններ, որոնք տեղաշարժում են կերակրափողը, օրինակ աորտայի անևրիզման կամ միջնորմի ուռուցքները եւ արյան մակարդելիության խանգարումները, ինչպես նաեւ բացարձակ հակացում է հիվանդի անձնական հրաժարվելը այդ հետազոտությունից։ Իսկ հարաբերական հակացություններին է դասվում ստենոկարդիան, հիպերտոնիկ հիվանդությունը 3-րդ աստիճանի, հոգեկան հիվանդությունները, ընդ որում դա հիմնականում վերաբերվում է գաստրոսկոպիաներին, որոնք իրականացվում են տեղային ազգայացմամբ։ Իհարկե, այս հետազոտությունները գերադասելի է կատարել ներերակային ազգայացմամբ, պացիենտին քննեցնելով, հավելում է բժիշկը։ Դա եւ պացիենտի համար է կոմֆորտ ապահովում եւ բժշկին հանգիստ առանց լարվելու աշխատելու հնարավորություն է տալիս։ Հետազոտության արդյունավետության համար մեծ նշանակություն ունի նաեւ գործիքի էնդոսկոպի ընտրությունը։ Best-Life բժշկական կենտրոնում այս հետազոտությունները կատարվում են բժշկական սարքավորումներ արտադրող հայտնի Olympus ընկերության վերջին սերնդի էնդոսկոպով, որի խողովակի տրամագիծը ընդամենը 8 մմ է, իսկ տեսախցիկն ու էկրանը ապահովում են բարձր որակի պատկեր։ Մասնագետը հիշեցնում է, գաստրոսկոպիան եւ կոլոնոսկոպիան ոչ միայն ախտորոշիչ, այլև կանխարգելիչ հիվանդություններ են։ 45 տարեկանից հետո խորհուրդ է տրվում գոնե մեկ անգամ կատարել այդ հետազոտությունները։ Դրանց արդյունքից կախված բժիշկը կորոշի հաջորդ հետազոտության անհրաժեշտությունն ու ժամկետը։